сможем. Ռուսաստանի արտգործ նախարար Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ իր երկիրը դեմ է քվեարկելու ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից Սիրիայի դեմ պայմանագրեր սահմանելու որոշմանը, նկատի ունենալով Չինաստանին եւ իր երկրին, Լավրովը մասնավորապես ասել է, թե ճիշտ չէ նմանատիպ որոշում ներկայացնել առանց անվտանգության խորհրդի այլ անդամների հետ նախապես խորհրդակցելու։ Այս հայտարարությունը հաջորդում է Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի եւ Գերմանիայի աջակցությամբ Արաբական լիգայի երկրների կողմից ներկայացված ծրագրի ՄԱԿ-ի օրակարգ բերելուն, որի համաձայն ենթադրվում է գործող նախագահ Բաշար ալ-Ասադի հրաժարականը։ ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման իր հերթին հայտարարել է, թե համոզված է, որ փոփոխությունները Սիրիայում անխուսափելի են լինելու։ Պակիստանում շարունակվող բախումների արդյունքում զոհվել են 2 զինվորներ եւ 17 զինյալներ։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն զինյալների եւ անվտանգության ուժերի միջև բախումներ են սկսվել, երբ վերջիններս որոնողական գործողություններ են իրականացրել երկրի հյուսիսարևմտյան գյուղերից մեկում։ Փոխհրաձգությունների արդյունքում ընդհանուր առմամբ զոհվել է 21 մարդ։ Միաժամանակ Կարաչիում ահաբեկչական մեկ այլ հարձակման զոհ են դարձել 3 իրավաբաններ։ Տասնյակ հազարավոր եգիպտացիներ հունվարի 25-ին հանրահավաքի են ելել Կահիրեի Թահրիր հրապարակում եգիպտական հեղափոխության 1 տարին նշելու նպատակով։ Հավաքվածների խոսքերով այս օրը տոնական է, քանի որ 2011-ի հունվարի 25-ից սկսված շարժման արդյունքում եգիպտոսի ժողովուրդն ազատվել է ամբողջատիրական կառավարման համակարգից։ Հանրահավաքին մասնակցել են նաև եգիպտոսի խորհրդարանական ընտրությունների արդյունքում մեծամասնություն ձևավորած մուսուլման եղբայրներ կուսակցության ներկայացուցիչները։ Կալիֆոռնիայի Քեմփ Փենդլտոն քաղաքի ռազմական դատարանում տեղի ունեցավ իրաքում անմեղ քաղաքացիների սպանության մեջ մեղադրվող ամերիկացի զինվոր Ֆրանկ Վութերի իրատավարությունը։ Վերջինս դատարանում հանդես է եկել մեղայականով, սակայն նշել, թե ինքը չի սպանել կանանց եւ երեխաների։ 7 այլ զինվորների հետ մեկտեղ Վութերի չմեղադրվում է 24 իրաքցի անմեղ քաղաքացիների սպանության մեջ, ինչը տեղի էր ունեցել այն բանից հետո, երբ ռումբի պայթյունից սպանվել էր նրանց դասակի մի զինծառայող։